այս պահին ճշտում ենք դրա մասին։ Հիմա չեմ կարող ասել։ Տեղեկություն չունենք այս պահին, բայց որ կան կուտակումներ դիմաց թաղամասում, Տարոն 2 թաղամասում, այս պահի դրությամբ չեմ կարող ասեմ դա ում կողմից է այդ։ Հին մեթոդներով է աշխատում իշխանությունը ձեզ։ Եթե փաստենք, որ դա հանրապետականներն են, ուրեմն այդպես է, բայց ես այս պահին տեղեկություն չունեմ, թե որ կուսակցության համար են այդ կուտակումները տեղի ունենում։ Ինչպիսի արդյունք եք կանխատեսում։ Լավ։ Լավ, հաղթանակած, ավագանու տեսքով, քաղաքապետի տեսքով։ Հիմա ճիշտ ասած, ընտրությունների ելքը ժողովուրդն է որոշում եւ մի քանի ժամ հետո մենք բոլորս էլ կտեսնենք ինչպիսին է արդյունքները։ Նախկինում էլ մասնակցել եք 2012 Այո։ Եվ այս անգամ եւս առաջադրվել է կարծես թե այլ կուսակցության կողմից։ Դե ինչպես գիտեք, ընտրակարգը փոխվել է եւ մարդիկ արդեն կուսակցություններ պետք է ընտրեն, ոչ թե անհատներ, եւ մեր կուսակցության քաղաքացիական պայմանագիր կուսակցության խորհրդի, տարածքային խորհրդի որոշմամբ ինձ են առաջարկել, որպեսզի գլխավորեմ համամասնական ցուցակը։ Շնորհակալություն։